Հայկածոպի մարզի Թարին համայնքի մի շարք բնակավայրերի Նոր Արթիկ, Սուսեր, Ցամաքասար, Զարինջա, Հացաշեն, Թաթուլ, Մաստարա բնակավայրերի գյուղացիները այսօր իրենց բողոքի ակցիան են իրականացրել Բիոլաջուր ընկերության Թալինի մասնաճյուղում, պահանջելով ջրի մատակարարման ապահովում գյուղի տնտեսությունների համար։ Համայնքի բնակիչները միաբերան նշում են, որ վերը նշված համայնքները այժմ իսպար զրկված են ոռոգման ջրից, իսկ խմելու ջուրն էլ անկանոն է մատակարարվում, ուստի բնակիչները ստիպված են դիմել բողոքի միջոցների։ Չնայած Թալին համայնքի ղեկավար Տավրոս Սափյանի կատարած ամենօրյա քրտնաջան աշխատանքների, ջրի հարցը չի լուծվում։ Բոլոր հարցերը Թալին համայնքում լուծելի են, բացի տվյալ գյուղերի ջրի հարցից, բրդթոված նշում են գյուղացիները։ Մեր քովան մարդը մի բան կծեմ, ամբողջից եկա 3000 բնակչություն ռայոնը, եթե բարի։ Թալինի համայնքապետ Տավրոս Սափյանը կիսելով բնակիչների մտահոգությունը անձամբ էր եկել բնակիչների հետ Բիոլաջուր ընկերության գրասենյակ, բարձրաձայնելով գյուղացիների դժգոհությունը և պահանջելով կարճ ժամանակահատվածում խնդրի օպտիմալ լուծում։ Թաթուլ, Ցամաքասար, Զարինջա, Սուսեր, Նոր Արթիկ, Մաստարա եւ եզդիական համայնքները չնասում է գյուղի ժողովուրդն է։ Հիշում ես ինչի համար ենք այս նկարահանումը կազմակերպել, որովհետեւ ձեր դեմ ոչ մի բան չունենք, բայց Բիոլային բոլորովս իմ գլխավորությամբ ոչ մեկը չեն խալատում, որովհետեւ անպատասխանատու կազմակերպությունը, ես կարող եմ պատասխանատամ, բոլոր ժողովրդի առաջը ասում, ձեր ղեկավարության առաջը կարող եմ պատասխանատամ, ինչ համար եմ ասում անպատասխանատու, հիմա պատասխանատամ։ Մեկ տարի առաջ ես նույն ժողովուրդը դուրս էր եկել ճանապարհ փակում, փակել, եւ էր եկել ուզում ճանապարհ փակել, իմ բորդորով մարզպետին տեղյակին կպահել, բոլորիս հորդորով ճանապարհը չեն փակել, որ լուծումը պետքա Բիոլայից ստանանք, ես ու պետքա ստանանք։ Մեկ տարի առաջ դուք ինձ հավաստացրեցիք, որ հեսա ջուրը ավելանալու է, աշխատանքը տարվելու, չգիտեմ Մարալիգի կողմից եւ այլն, դիտեմս, գիտեմ որ այդ աշխատանքը տարվելա, բայց այդ աշխատանքի այդ տանել հետ մեկտեղ ոչ մի աշխատանք տեղի բնակչության հասնող ջրերի խողովակների եւ կապտաժների, չգիտեմ գյուղի մեջ կորուստ եւ այլն, եւ այլն շատ հարցեր կա, ոչ մի աշխատանք չկա։ Եվ ինչ ունենք այսօր ունենք, որ երկու օր մարդկանց ջուր չի լինում, 21-րդ դարում եզդիական համայնքները չեմ ասում, շաբաթներով ամիսներով ջուր չի լինում, հենց կարամ Նոր Արթիկը ասեմ, մյուս գյուղերն ասեմ, որ երկու-երեք օր ջուր չի լինում, ես երեք բարձրացել եմ Ծաղկասար վարչական տարածքը, եթե տեսել եմ 12 լիտր ջուր է գալիս տարածքի շրջանը, ինչ մա ջուղերը, ու ընդեղ անբացատրելի աշխատող ձեր աշխատողը խոսացել ենք, ասում 4 լիտր թողում եմ դրուբի մեջ, որ կորուստ չունենա, այս 5 լիտրը պետքա գնա Մաստարա, 3 լիտրը պետքա գնա Թաթուլ, չգիտեմ Նոր Արթիկ, իվան, այսինքն մենք ընդհանուր եզրահանգման եկանք, որ Վիոլա ջրի հաշվին, ասուտ տված ջրի հաշվին, իր ոչ մի ներդրում չկատարելով, տալիս է ժողովրդին սաղի թողումա ծառա, ու այս ժողովրդի բարկության, այս ժողովրդն է ինձ ընտրել, ես իրանց համայնքի ղեկավարն եմ, այս ժողովրդն է ինձ ընտրել, այս բարկությունը առաջինը ես վերցնում իմ ուսերին, ես ինձ ղեկավար եմ, եթե մի բան անի, այս ժողովրդը գնա ճանապարհ փակի կամ ծառայ մտնա, ես էլ իրանց հետ պետք է ծառայ մնամ, ես էլ իրանց հետ պետք է ճանապարհ փակի, ես ինձ ղեկավար եմ, ես չեմ, որ ինչ ուզում եք թող գնան անեն, Վիոլայի հետ պայմանագիր ունեք, գնացեք կարեք, հիմա դու ինձանից լավ գիտես մի վիճակը, սիտուացիան, կոպիտ ասած, ուզում ենք բոլորի առաջ, կամերայի առաջ ձեր բացատրությունը տաք Վիոլայի անունից։ Գյուղաջրի աշխատակիցները ի պատասխան գյուղացիների բողոքի խնդրեցին 15 օր ժամանակ, որպեսզի հարցին լուծում տան վերջնական։ Խոսք եմ տալի, անձամբ ուզում անունից խոսք տալի, դե ասել եմ գալու շաբաթ գալիս են, այս եղած ջրով կաշխատենք, ավելի շկանենք, որպեսի այդ մինիմումը գոնե ունենք, 10 օր պատասխան մաքսիմում 2 շաբաթվա ընթացքում ձեր հարցին։ Այսօր ամսի 4-ն է, մինչև ամսի 15-ը լուծենք այս հարցը։ Հետո հաստատի զանգերի պատասխանը, հա՞։ Լավ, բան չէ, որ զանգերի պատասխանը։